որը պետք է ցավով արձանագրել, թե քաղաքագիտական առումով, թե քաղաքական, թե մարդկային, թե անվտանգային առումով գեներացնում է Հայաստանի Հանրապետության հայերի, սփյուռքի բոլորիս համար գոյաբանական խնդիրներ, ավելի վեր բացեմ, խնդիրը հետևյալն է, տեսեք, Թուրքիայի ու Ադրբեջանի դրոշը այրելուց ոչ ոք դա հրճվանք կամ չգիտեմ գերհաճույք չի ստանում, դա ընդամենը հասարակ մարդկանց եւ այստեղ կապ չունի հոյիդա կամ ոչ հոյիդա ամենայն հարգանքով ներողություն մեզ հետևողականորեն 100 տարվա ընթացքում դուրս են մղում մեր տնից կոտորելով չգիտեմ բոլոր գործողությունները կատարելով վերջինը 23 թվականի սեպտեմբերի 19-ին է ես հասկանում եմ որ գոյություն ունի օրինակ իշխանական տեսլական գնալ եւ բարելավել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները, բայց մենք պետք է շատ հստակ եւ պարզ ֆիքսենք հետեւյալը, որ Թուրքիան եւ Ադրբեջանը բարելավման եւ խաղաղության տեսլականի ներքո տեսնում են արևմտյան Ադրբեջան եւ հայերի բնաջնջում։ Հիշեցնեմ, միգուցե մոռացել է իշխանությունը, նույն Էրդողանը, երբ որ օկուպացված Արցախում ռազմական զորավարժություններ էին եւ հետո սենց զրահանդես էր, մի հայտարարություն արեց, որը չգիտես ինչու այս իշխանությունը այդքան չգիտեմ վրթովմունք չառաջացրեց, օրինակ ասեց այսօրը փառաբանվեց Էնվեր Փաշայի հոգին։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Գիտեք, այո, փառավորվեց, կարելի է անտեսել ուշադրություն չդարձնել, ասել դե լավ անցավ գնաց, չէ դե լավ անցավ գնաց։ Ասեմ ավելին, այստեղ խնդրում եմ խոսքը չընկալել որպես լոկ քննադատական, ընդդիմություն, իշխանություն ոչ, դա չի խոսքը։ Խոսքը նրանումն է, խնդրում եմ մենք սա ֆիքսենք բոլորս շատ ուշադիր։ Միգուցե հայտնվեն մարդիկ, ովքեր տեղեկատվական տերորից ուղղակի խելագարված, որոշեն ասեն դե լավ, եկեք մոռանանք ցեղասպանություն, մոռանանք պանջատիրական իրավիճակով, եկեք մոռանանք, որ Արցախում կոտորած էր, եկեք մոռանանք, որ Հայաստանի Հանրապետության տարածքները օկուպացված են, եկեք մոռանանք, որ չկա գետ մեկ գյուղ կամ քաղաք Հայաստանում, որի վրա թուրքը իր կեղտոտ երախը չի բացում այսօր, թուրքի նկատի ունեմ ենթաթուրքերին ադրբեջանցիներին, այդ ամեն ինչ կարող եք մոռանալ, բայց հիշեք մի բան, թուրքը դա չի մոռանալու, թուրքը չի մոռանալու, որ մտել է մեր ու մանուկ մորթել է ու անպատիժ է մնացել, եւ դա ըստ էության հրավեր է Թուրքիայի ու Ադրբեջանին հրավեր ուղիղ իմաստով, որ գիտեք ամեն ինչ կարելի անել, ասեմ ավելին մեկ ամիս առաջ Սիրիայում զանգվածաբար կոտորվեցին ալավիները, զանգվածաբար կոտորվեցին թուրքերի եւ թրքամետ խմբավորումների կողմից, աշխարհը փուլ եկավ, աշխարհը փլվեց, ինչ-որ բաներ եղավ, Թուրքիայի հանդեպ սանկցիա գոնե մի հատ պուճուրիկ մտցրեցին, իսկ ինչ ենք մենք համոզված, որ մեզ այդ օրինակ նախագիծը մեր մասով ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը չի նախապատրաստում